Կառուցվածքները նախաձեռնել են սահմանադրական փոփոխություններ, արդեն արտադրության նախարարը առաջարկներ անում, ՀԱԿ-ը հայտարարել է կրկին կիսանախագահական, այսինքն խորհրդարանականից կիսանախագահական անցնելու մասին, Բարգավաճ Հայաստանը ունի դիրքորոշում այս ընդհանուր փոփոխությունների վերաբերյալ եւ ինչպես է Օրը ուզում եմ բոլորիդ ներկայացնել, որ դուք բոլորդ գիտեք 15 թվականի ինչ Սարուկյանի Բարգավաճի գլխին կատարվեց, հիմնական այս խնդիրն էր, որ կիսանախագահանը պետք է նախագահականը փոխվեր խորհրդանական, որը ես առաջարկում եմ, ասում եմ, որ պատերազմող երկրում այսի բան պետք է չլինի, եւ այդ բոլոր ինչ որ կատարվեց իմ թիմի հետ, դա ասենք թե բոլորդ էլ գիտեք, որ միայն դեմ էի ես եւ հիմնականում ոչ մի քաղաքական ուժ ինձ չպաշտպանեց, որ լիարժեք տեսնելով իհարկե կալանավորվեցին 639 իմ ակտիվիստներից մեկ օրվա մեջ, որ ես նայելով ասենք ասի լավ, այդպես է, ես կարամ քաղաքական ներջը ցալեմ, խնդիր չկա, միայն թե բոլորին բաց թողեք։ Այսօր հիմնական պետք է ներկայացնեն, որը մենք կծանոթանանք համատարության ասենք փոփոխությունները, ինչ հայացակայքը, երբ որ մենք ծանոթանանք հայացակ երկրի, դարձան մենք մեր առաջարկները կանենք, մեր դիրքորոշումը կանենք։ Իզեն կարծիքով համանդրական դատարանի նախագահի շուրջ էպես սեղմեց։ Դես հարցը ձեզ ասացի, որ երբ որ ներկայացնեն հայացակարգը, հրայթում այս անի դատարանի հետ կապված, այսպես իշխանությունների քայլերը մեղմացել են, թե ամեն դեպքում դուք տեսնում եք։ Ես ամեն ինչ էլ տեսնում եմ եւ ես ասել եմ, եթե Հրայր Թոմասյանը ինչ որ հանցանք է կատարել, խնդիր չկա, թող անցանքը ներկայացնեն, մարդուն պատժեն օրենքի սահմանում, բայց ոչ թե քմաճույկով կամ ցանկությամբ։ Հիմնական ցանկացած քաղաքացի պետք է պարտավորը պատասխանատու լինել իր արարքով, իր գործնեությամբ, իր կատարած հարցանքի չափով։ Անձամբ Ուտոյանի այս տարօրինակ մահը ձեր մոտ հարցեր չի առաջացնում։ Ուրեմն ես ասեմ, այսօր բոլոր իրավապահ մարմինները զբաղվում են իրենց տիրույթում, այն երբ որ իրենք իրենց ուսումնասիրությունը կասեն, նորան ժամանակ մենք կասենք։ Շնորհակալություն։ Մամուլում հրապարակումներ կան, որ Վանեցյան անդիմադիր Բևեր է պատրաստվում ձևավորել, ըստ էության դուք որպես անդիմադիր ձեր ձայներից պետք է, հա, խրի, դուք այստեղ մտահոգության առիթ Ուրեմն ես ոչ մի մտահոգություն չունեմ, այսօր խելելը ոնց է քաղաքացի Սարուկյանի ձեռից բան վերցնի։ Պետք է լիարժեք աշխատի, ներկայացնի հանրությունն ա, ժողովուրդն ա, ով կցանկանա, իրենք ընդդրություն կանեն, ստանում են փաստը։ Իսկ համագործակցություն հնարավոր է Արթուր Վանեցյանի հետ։ Ես ասեմ, այդ չի խոսակցություն չի եղել, որ խոսակցություն կա, գալիս ա Բարգավաճ, ես իմ այդպեսի բան չկա, չի էլ կարող լինել, եւ այդ մասին ինքն էլ է հայտարարել, շնորհակալություն։